Ճիկ, ճիկ, ճիկ։ Բարև, փոքրիկ ընկեր։ Բարի գալուստ մեր ուրախ աշխարհ։ Այսօր մենք միասին սովորելու ենք տարվա եղանակները և ամիսները։ Պատրա՞ստ ես։ Իսկ դու նկատե՞լ ես, որ տարվա եղանակները անընդհատ փոփոխվում են և փոխարինում են մեկը մյուսին։ Իսկ քանի՞ եղանակ ունի տարին։ Այո, տարին ունի չորս եղանակ. գարունը, ամառը, աշունը և ձմեռը։ Սկզբում գալիս է գարունը, արթնանում է բնությունը, ծաղկում են ծաղիկները, վերադառնում են թռչունները։ Գարնան ամիսներն են մարտը, ապրիլը և մայիսը։ Արի կրկնենք. մարտ, ապրիլ, մայիս։ Իսկ հետո գալիս է ամառը։ Ամռանը շատ շոգ է։ Մենք ուտում ենք պաղպաղակ, լողում ենք, խաղում ենք։ Իսկ որո՞նք են ամռան ամիսները, փոքրիկ։ Ճիշտ է, հունիսը, հուլիսը և օգոստոսը։ Իսկ ո՞ր եղանակն է հաջորդում ամռանը։ Ճիշտ է, աշունը։ Աշնանը տերևները գույնզգույն են դառնում, քամին փչում է, տերևաթափ է լինում։ Աշնանը նաև երեխաները գնում են դպրոց։ Իսկ ո՞ր ամիսներն են աշնան ամիսները։ Սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր։ Արի կրկնենք. սեպտեմբեր, հոկտեմբեր և նոյեմբեր։ Եվ վերջապես գալիս է ձմեռը։ Ձմռանը շատ ցուրտ է, ձյուն է գալիս։ Եվ ո՞վ է մեզ հյուր գալիս ձմռանը։ Ճիշտ է, Ձմեռ պապը։ Ձմռանը երեխաները ձնագնդիկ են խաղում, ձնեմարդ են պատրաստում, սահնակ են քշում և վերջապես տոնում են Նոր տարին։ Իսկ ձմռան ամիսները եկեք միասին ասենք. դեկտեմբեր, հունվար և փետրվար։ Արի կրկնենք. դեկտեմբեր, հունվար և փետրվար։ Այսօր մենք սովորեցինք տարվա բոլոր եղանակները։ Պիկաբու։ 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 Տես, փոքրիկ, մեքենա է գալիս։ Մեքենայի մեջ ինչպե՞ս է անում վարորդը։ Պիպ, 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 պիպ։ Հիմա, փոքրիկ, արի միասին երգենք եղանակների մասին։ Գարուն է գալիս, ծաղիկ է բացվում, ամառ արև տաք ու պայծառ, աշունը բերում ոսկե տերև, ձմեռ ձյուն է բերում սպիտակ։ Գարուն, ամառ, աշուն, ձմեռ, չորս եղանակ գեղեցիկ։